Մհերապեղյան, հայ նկարիչ, ՀԽՍՀ ժողովրդական նկարիչ։ Մհերապեղյանը ծնվել է 1909 թվականին Էջմիածնում։ (1922-27 թվականներին) սովորել է Փանոս Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի պետական քոլեջում։ 1927-30 թվականներին Մոսկվայի բարձրագույն գեղարվեստական տեխնիկումում, 1939-45 և 1967-68 թվականներին եղել է Հայաստանի նկարիչների միության վարչության նախագահ։ Նկարազարդել է Սասունցի Դավիթ էպոսը, Վախթանգ Անանյանի Արագիլները, Հովհաննես Շիրազի Օձն ու Մեղուն, Վլադիմիր Մայակովսկու Այս գրքույկը պիտի խոսի ծովի մասին և Փարոսի և այլ գրքեր։ Ուշագրավ են հատկապես Հովհաննես Թումանյանի Ախթամար բալադի նկարազարդումները։ Մհերապեղյանի ռեալիստական ինքնատիպ արվեստը ձևավորվել է ազգային գեղանկարչության ավանդույթների, մասնավորապես Մարտիրոս Սարյանի արվեստի ազդեցությամբ։ Նրա բազմաժանր գործերին բնորոշ են էպիկական շունչը, վարկունային և լուսային հագեցվածությունը։ Նրա վրձնին է պատկանում բերկահավաք կտավը նկարված 1933 թվականին։ Աշտարակի տեսարան կտավը նկարված 1941 թվականին։ Կեսօրին կտավը նկարված 1956 թվականին։ Մայր Հայաստան կտավը նկարված 1972 թվականին։